Փողոսյանն ապրիլի 4-ին տեղի ունեցած միջադեպից հետո, երբ հանձնաժողովում քննարկվում էր ձեր թեկնածությունը, որպես ՄԻՊ ընդդիմությունը ձեզ առաջադրել էր, դրանից հետո դիմել էիք վարչական դատարան, որպիսի ուսումնասիրության առարկա դառնա իշխող քաղաքացիական պայմանագիր խմբակցության քարտուղար Արթուր Հովհաննիսյանի վարքագիծը, հա, որ ակնհայտ սպառնալիքներ էր հնչեցրել, լեզուն կկտրեմ, ականջը կկտրեմ, կցանկանամ նաև ներկայացնեք, թե ինչ իրավիճակ է սարումով։ Ուրեմն ես դեռ պաշտոնապես դատանի որոշումը չեմ ստացել, բայց դատալեքսում տեղադրված է, որ դատան հրաժարվել է այդ գործը վարույթ ընդունել, այսինքն ազգային ժողովի որոշումը բողոքարկելու մեր հայցադիմումը հրաժարվել է վարույթ ընդունել։ Ուրեմն նայեք ինչ հետաքրքիր բան է ստացվել։ Առաջինում որ մակագրվել է, այդ դատավորը 7-օրյա ժամկետում, որ դա պետք աներ, 7-րդ օրը նոր իմացել է, որ ինքը իմ ենթակայությամբ աշխատել եւ Անահիտ Մանասյանի հետ, այսինքն առաջին օրը չի իմացել, որ ինքնաբացարք այդներ։ Պահել է վերջին օրով այդ որոշումը կայացրել։ Հետո ինքնաբացարքից հետո գործը մակագրվել է մի ուրիշ դատավորի, որը պարզում է հետաքրքիր զուգադիպությամբ ծնվել է Տավուշի մարզի Իջևան քաղաքում, դատավորի պաշտոնը ստանձնել է ադրբեջանա-թուրքական հեղափոխությունից հետո, ու ինքն էլ որոշում է կայացրել, որ գործը պիտի վարույթ չընդունի, ընդենց պրիմիտիվ մեկնաբանություններով, որ ասենք ոչ մի իրավաբանի պատիվ չէր բերի, այդ ամեն ինչը գրելուց հետո գործի վարույթը մերժել, որովհետև ասում է ազգային ժողովը ներկայացուցչական մարմին է, ներկայացուցչական մարմնի որոշումները դատանում չեն կարա քննարկման առարկա, այսինքն ըստ այդ դատավորի փառահեղ կարծիքի ազգային ժողովը ցանկացած ապօրինություն կարա անի, ցանկացած օրենք սահմանադրություն կարա խախտի, և եթե դրանով խախտվում է կոնկրետ գործընթացի մասնակցի իրավունքները, դա չի կարա երբևէ դատանում քննարկվի, այսինքն նման պրիմիտիվ մեկնաբանություն ես անկեղծ ասած իմ տնտեսագետ լինելով հələ որևէ տեղից չէի լսել, բայց բնականաբար մենք դա բողոքարկելու ենք այդ որոշումը եւ հետեւողականություն ենք ցուցաբերել, բայց դրա հետ կապված ես նաեւ դիմել էի դատախազություն, որպեսզի քրեական գործ հարուցեն ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության մի շարք պատգամավորների վրա, այնտեղ ոչ միայն մեկ կամ երկու պատգամավորեր, այլ ակնհայտ հանցախումբ էր գործել, որում քրեական օրենսգրքի 4 հոդվածներով ենթադրել հանցագործությունների կոնկրետ փաստով, որոնք ուղիղ եթերով տեսանել են եղել ողջ հասարակության առջ։ Քննչական կոմիտեն հրաժարվել է վարույթ հարուցել, հիմա դա էլ բողոքարկել ենք դատախազություն, ոչ մի պատասխան չկա, այսինքն էլ ժամկետ որոշումների կայացման բան դրա վերաբերյալ չկա։ Ես նաև դիմել եմ քաղաքացիական հայցով Արատ եւ Այզուրի մարզի դատարաններ եւ Երևան քաղաքի քաղաքացիական դատարան Արթուր Հովհաննիսյանին եւ Ռուստամ Բաքոյանին իմ արժանապատվությունը վիրավորելու եւ զրպարտության հետ կապված ներողություն խնդրելու եւ ֆինանսական փոխհատուցման հայցով, նրանք դատանը հետ վերադարձրացումա, որ պետքա սահմանված տուրքի չափը որոշեք, չնայած մուծեք, չնայած մենք միջնորդություն ենք ներկայացրել, որ ես հիմա այս պահին աշխատանք չունեմ, հիմնավորող փաստաթղթերը դրել ներկայացրել դրա վերաբերյալ, խնդրելով որ պետական տուրքի հարցը դատանը քննարկի դատաքննության վերջում, այսինքն, բայց դատանը հետ է վերադարձել, որպեսզի ես այդ հնարավորությունից զրկվեմ, ես հիմա դիմել եմ իմ ընկերների աջակցությանը եւ հիմա եմ դիմում, եթե կլինեն մարդիկ կոնկրետ հարցով իսկ օգնություն շնորհակալ կլինեմ, որպեսզի 600 000 դրամի պետական տուրքը վճարվի, որպես այդ երկու պատգամավորները նաև հետագայում ամենակը 9 միլիոն դրամ ինձ վճարեն, ես հետո այդ գումարները կվերադարձնեմ ինձ օգնող մարդկանց։